սա ավանդաբար տեղի ունեցող միջոցառումն է, մի տեսակ նախորդ տարվա ամփոփումն է, որ սպորտի երիտասարդության հարցերի նախարարությունը նախաձեռնել է։ Ոլորտային պետական երիտասարդական քաղաքականության տիրույթում տեղի ունեցող արժանահիշատակ նախորդ տարվա ընթացքում տեղի ունեցող դեպքերի ամփոփումն է եւ դրա եւ ինչ-որ չափով նաեւ գնահատումն է։ Հանրության կողմից առաջադրված են յուրաքանչյուր նոմինացիայի համար 3-ական այսպես նոմինանտ, եւ այստեղ սրահում հատուկ տեխնիկայի միջոցով ներկաները ընտրելու են 3-ից 1-ին, շուրջ 12 տարբեր նոմինացիաներ են, որը ըստ էության ամփոփում է այն գլխավոր հիմնական ուղղությունները, որոնով մեր երիտասարդական հասարակական սեկտորը աշխատանքներ է ծավալում։ Հայաստանի Հանրապետության սպորտի և երիտասարդության հարցերի նախարարությունն արդեն երկրորդ տարիներով մեջ իրականություն է դարձնում այս բացառիկ նախաձեռնությունը։ Քվեարկությունը սկսված է 1:28 արդեն 17.7 տարիքը ձեր դրամատրության տակ է, 8-րդ զոմբրջային հեռախոսներով կարող եք մրցանակները արդեն հանձնել հավաստագիրը, որը նշանակում է, որ դուք 2017 թվականի այս համարակարգում լավագույնն եք և իհարկե համապատասխան մրցանակը։ Շնորհավորում եմ և ուզում եմ ասել հայրենադարձները, իմ սիրելի Ռաֆին, որտեղ է, նա ևս հերոս է, որովհետև ովքեր վերադարձել են Հայաստան, նրանք արդեն հաղթող են։ Եկեք ծափարենք հայրենադարձները։ Շատ շնորհակալ եմ, որ ունեմ հնարավորություն այսօր Հայաստանում և Արցախում իսկապես փոփոխել և բարելավել մեր երեխաների կյանքը, հրաշալի թիմի հետ։ Հատարություն և իրատող հավաստագիրնով մրցանակը, մեր մրցանակատրին։ Հովսանդա Լոսեպյանին և ասմեկական ծապարությունները ավելի գորը։ Նշել, որ իրականում յունությունը կենդանների և մարդիկ իրայց անջատ չէ։ Այսինքն այն հասարակությունը, որը վատ է վերաբերվում կենդանների և բնությանը, իր բնույթով հանցագործ է և ցածր, իսկ այդ հասարակությունը բնական է, որ մարդկանց նույնպես չի կարող լավ վերաբերվել։ Շնորհակալություն եւ ասմեկ անգամ, և իհարկե հավաստագիրը և մրցանակը մեր մրցանակատրին։ Ծափարությունները եւ ասմեկ անգամ, շնորհակալություն։ Մի գուցե շատերի համար դա մեր պատմության էջերում հերթական մի պատերազմ է, բայց ինձ համար դա կյանքիս բաժանարարքից, որտեղ կյանքը զբաղվեց մեջ պատերազմի և պատերազմից հետո։ Ես չեմ ուզում անդրադառնալ այդ իրադարձություններին, նախապատվություն կտամ անդրադառնալ պատերազմից հետոին։ Ապրիլի կեսերին հայտնի դարձավ մի երևանաբնակ երիտասարդի խիզախությունը, որը նա ցուցաբերել է Մարտակերտի պաշտպանական շրջանի դիրքերում։ Այդ ժամանակ ինձ մոտ հարց է առաջացել. Երիտասարդ 19-ամյա, ապրելով մեծանալով Երևանում, ընդամենը ծառայելու դեռ 2 տարի չլարացած ծառայելով Մարտակերտում, ինչու այդքան խոր իր հոգում, խորը հորքում թանկ գնհատեց այդ դիրքը, ինչու կյանքից առավել գնհատեց այդ դիրքի հողը և վճարեց կյանքին ամենաթանկը, իր կյանքը։ Այդ երիտասարդը ազգի Արցախի հերոս Ոսկե Արծիվշքա նշանակի Ռոբերտ Աբաջյանն է։ Այս դեպքը շատերիս հոգում, գոնե 1 րոպե, պետք է անդրադառնանք ու հարց տանք մեզ. Իսկ ես ինչ եմ անում կյանքից առավել գնահատված այս հողում։
ծափահարություն եւս մեկ անգամ, ծափահարություններ ավելի բուրը։ Շնորհակալություն կազմակերպիչներին այսօրվա միջոցառման համար։ Ուզում եմ ասեմ, որ աղջիկներում հետ, որ ու պայմանական ասենք մրցում էինք, ես չեմ համարում ինձ հաղթող, իրենք կարծում եմ շատ-շատ արժանի են, եւ ավանակարգում էլի հաղթել են աղջիկները, քանի որ խումբը հենց աղջիկներից է կազմված։ Ես ուղղակի ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն աղջիկներին, որտեղ այս 9 տարիների ընթացքում ինչքան ժամանակ որ խումբը կա, մենք ունեցել ենք 30-ից ավել աղջիկներ, ովքեր որ զբաղվել են թմկարությամբ, թմկարել են, եւ հիմա նրանք 14-ն են, եւ ուզում եմ կրկին անգամ շնորհավորել իրենց առաջին հերթին, եւ վստահ եմ, որ դեռ շատ ծրագրեր ունենք թմկարների հետ, եւ այս տարի եւ հաջորդ տարի, եւ շարունակելու ենք մեր երկիրը ել ավելի բարձր փառատոններին, որպես ասեցին, առաջին տեղ կամ դափնեկիր կոչել, եւ ուզում եմ միմիայն հանրահռչակել մեր պետությունը, որպեսզի միշտ մեր երկրագույնը ամենաբարձր տեղում ծանծաղի։ Շնորհակալություն բոլորին։ Սիրով հանձնում ենք Աշոտ Սակարյանին, ծափահարություններ ավելի բուրը։ Նախ բարի երեկո բոլորիդ, սրտեի շնորհակալություն եմ հայտնում կազմակերպողներին այս ամենի համար։ Ես ընդամենը կասեմ, որ ես ինչքանով որ ջանք եմ թափել այս ամենին հասնելու համար, կփորձեմ ավելի շատ ջանքեր թափել եւ ավելի բարձր արդյունքներ ցուցաբերելու իմ ժողովրդի համար, բոլորիս համար։ Շնորհակալություն։